Հայաստանի վարչապետը Գերմանիայում, ուր աշխատանքային այցով է գնացել, խոստացել է փոխել Հայաստանի սահմանադրությունը։ Բերլինում արտաքին հարաբերությունների գերմանական ընկերակցությունում են Փաշինյանին հիշեցրել, որ Ադրբեջանը խնդիր ունի Հայաստանի սահմանադրության հետ։ Հայաստանը պատրաստվում է փոխել իր սահմանադրությունը, քանի որ դա խաղաղության համաձայնագիր ստորագրելու հիմնական խոչընդոտն է, հարցրել են Փաշինյանին գերմանացի դիվանագետները։ Հայաստանի վարչապետը նախ հայտարարել է, որ կարող է ապացուցել տարածքային պահանջներ չունենք Ադրբեջանից, հետո Փաշինյանն ասել է իր իշխանության համար նոր սահմանադրություն ունենալու հարցը օրակարգային է դեռ 2018 թվականից, իսկ ՀՊ-ի վերջին համագումարի հռչակագրում ամրագրված է, որ 2026-ի ընտրություններում ժողովրդից նոր մանդատ ստանալուց հետո կնախաձեռներ նոր սահմանադրության ընդունումը։ Agreed upon text of agreement establishment of peace Խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի տեքստում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, որը նախաստորագրվել է Վաշինգտոնում, բոլոր այդ հարցերը անդրադարձված են։ Իմիջայլոց արդեն դա հրապարակված փաստաթուղթ է եւ բոլորը կարող են այն գտնել համացանցում եւ ընթերցել։ Առաջին իսկ հոդվածում այդ համաձայնագրի դրույթ կա, որի համաձայն Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, հաշվի առնելով, որ խորհրդային ժամանակների վարչական սահմանները դարձել են պետական սահմաններ, դրա հիման վրա Հայաստանը եւ Ադրբեջանը որևէ տարածքային պահանջներ չունեն միմյանց նկատմամբ եւ պարտավորվում են այդպիսի պահանջներ չբարձրացնել, չներկայացնել ապագայում։ Մեկ դրույթ էլ կա։ Իդեպ Փաշինյանի եւ արտաքին հարաբերությունների գերմանական ընկերակցության հանդիպմանը մասնակցել է նաեւ Գերմանիայում Ադրբեջանի դեսպանը Նասիմի Աղայևը հայերեն է ողջունել Փաշինյանին։ Բարեկալուս Գերմանիա, Mr. Prime Minister, welcome to Germany. Բարեկալուս Գերմանիա, պարոն վարչապետ։ I fully agree. Ես ամբողջովին համաձայն եմ մեր տարածաշրջանում վիթխարի վերափոխում է տեղի աներևակայելի, որ մի քանի տարի առաջ հնարավոր չէր պատկերացնել։ Սա ամենակայուն ու խաղաղ ժամանակաշրջանն է մեր հարաբերություններում, որին մենք հասել ենք եւ դուք եք հասել։ Մենակախությունը ձեռք ենք բերել։ Մենք նաեւ թեթևացել ենք։ Ադրբեջանի դեսպանի ներկայությամբ Փաշինյանը նորից բողոքել է հայ հոգևորականներից, նա կրկնել է նախորդ շաբաթ կառավարությունում արած հայտարարությունը, թե հայ առաքելական եկեղեցու որոշ հոգևորականներ խոցելի են արտաքին ուժերի ազդեցության համար։ Նա պնդել է, թե ինքը եւ կառավարության մեծ մասը հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են եւ ուզում են, որ եկեղեցու եւ եկեղեցականների ֆինանսական հոսքերը թափանցիկ լինեն։ Փաշինյանը եկեղեցին անվանել է մեր հասարակության արժեհամակարգի էպիկենտրոն, որը ախտահարված է։ Մենք ընդամենը ուզում ենք համապատասխանություն լինի, թափանցիկություն եւ հաշվետվողականություն լինի։ Ոչ ոք չգիտի, թե մեր եկեղեցին ինչպես է ֆինանսավորում, ոչ ոք դա չգիտի։ Ինչ գումար է մուտք գործում, ինչպես է այն ծախսվում։ Ու գիտեք ամենամեծ խնդիրը որն է։ Հոգևորականների մի մասն ապրում է աղքատության մեջ եւ դա խնդիր է, եւ դա վնասում է մեր երկրի բարոյական մթնոլորտը։